Բարի երեկո ամենքիս։ Մենք հաճախ խոսում ենք սրբերի մասին եւ շատերը զարմանում են, թե ինչու ենք այդքան մեծարում սրբերին։ Ինչու ենք այդքան տեղ տալի նրանց խոսքին եւ որն է պատճառը, որ անընդհատ խորհուրդ ենք տալիս բոլորին, որպեսի լսեն սրբերի խրատները եւ կարդան նրանց վարքը։ Այսօր կխոսենք Սուրբ Գրիգոր Աստվածաբանի վարքի մասին, նախ մի փոքր ներկայացնելով նրա կյանքի սկիզբը, ապա կընթերցենք այն կարևորագույն հատվածները, որտեղ ցույց է տրվում, թե ինչ քաջությամբ եւ հավատարմությամբ է Սուրբը ծառայել մեր Տեր Աստծուն։ Եվ այս օրինակով շատ-շատերդ կհամոզվեք, որ բոլոր մեր սրբերը, մեր հայրերը օրացել են իրենց անձերը եւ հետեւել մեր Տեր Հիսուս Քրիստոսին։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանը ազգությամբ հույն է եղել։ Հայրերից Աստվածամերձը եւ Սուրբ Վարդապետներից Գերագույնը հավատի հաստատության սյունն ու ուղափառների պարծանք Գրիգոր Աստվածաբանը երկրորդ Կապադովկիայի Նազիանց քաղաքից էր, որը նախկինում կոչվել է Դիոկեսարիա։ Նա ազգությամբ հույն էր եւ ծնվել էր 5-րդ դարի սկզբներին։ Նրա մայրը հավատքով քրիստոնյա մի հույժ բարեպաշտ կին էր, որի անունը հուներեն կոչվում էր Նոնա, իսկ հայերեն Ունի։ Հայրն էլ, որի անունը նույնպես Գրիգոր էր, որը հետո որդուս տարբերվելու համար Գրիգորիոս կոչվեց, հարում էր հելենական հեթանոսական աղանդներից մեկին, որը շատ նման է եղել հրեական աղանդներին, այսինքն նույն ձև պահում էին շաբաթ օրը և խտրություն էին դնում կերակուրների միջև, սակայն մերժում էին թլպատությունը։ Եվ Սուրբ Գրիգորի հայրը Գրիգորիոսը երկար տարիներ ապրել է այդ մոլորության մեջ։ Սակայն Սուրբ Գրիգոր Աստվածաբանի մայրը, լինելով շատ բարեպաշտ կին, իր աղոթքներում միշտ տիրոջից աղերսել է, որպեսզի իր ամուսինը եւս քրիստոնյա դառնա եւ ընդունի ճշմարտությունը։ Սուրբ Գրիգոր Աստվածաբանի մոր Նունեի խնդրանքներով դարձի է գալիս նաեւ Սուրբ Գրիգոր Աստվածաբանի հայրը Գրիգորիոսը, եւ այդ դեպքը տեղի է ունենում այսպես. Սուրբ Գրիգոր Աստվածաբանի մայրը Նունեն հարատև աղոթքներով ու արտասունքներով Աստծուց դարձեր խնդրում ամուսնու համար, որի համար անդադար հորդորում էր նրան հես խոսքերով, բայց ավելի շատ իր բարի վարքով։ Կամաց-կամաց ամուսնու մեջ սեր բորբոքվեց քրիստոնեության հանդեպ, եւ մի օր նա մի զարմանալի տեսիլք ունեցավ։ Գիշերվա քնի մեջ նրան թվաց, թե երգում է իրեն անծանոթ սաղմոսի այս տողերը, ուրախանում է, երբ ինձ ասում էին «Գնանք Տիրոջ տուն»։ Այս խոսքերից լույս ծագեց նրա սրտում, բոցավառվեց նրա սիրտը ու ցանկացավ քրիստոնեություն ընդունել։ Եվ այսպես Սուրբ Գրիգոր Աստվածաբանի մոր աղոթքներով նրա հայրը եւս ընդունեց քրիստոնեությունը, ընդունեց ճշմարտությունը եւ հետագայում դարձավ եպիսկոպոս։ Եվ դա եղավ այսպես։ Այնպես եղավ, որ Գրիգորիոսը դիմեց Կեսարիայի Սուրբ Ռևոնդիս եպիսկոպոսապետին։ Գրիգորը դիմեց նրան ու հայտնեց Սուրբ Մկրտության խորհրդին մոտենալու իր ցանկության մասին։ Եպիսկոպոսապետն ուրախացավ եւ նրան մկրտելու համար մտցրին երախայության կարգի մեջ։ Նույն օրին այդտեղ ժամանեցին նաեւ մեր երանելի Արիստակեսը, որը իդեմս Սուրբ Գրիգոր Լուսավորչի, պետք է մասնակցեր ժողովին, մեծ Հակոբ Մծբնա հայրապետը, Եդեսիայի և Թաղե եպիսկոպոսն ու Պարսից Հովնան եպիսկոպոսը։ Սրանք բոլորը, ներկա գտնվելով Գրիգորիոսի մկրտության արարողությանը, տեսան, որ երբ նա ջրից դուրս եկավ, նրա շուրջ բոլորը լույս էր փայլատակում։ Մի այլ բարեխորհուրդ նշան ևս երևաց, երբ կատարվում էր մկրտության կարգը, որն ընդանում էր Սուրբ Ռևոնդի և Նազիանզի եպիսկոպոսի գործակցությամբ ու այլ եպիսկոպոսների մասնակցությամբ, անակնկալ կերպով մտքի հափշտակությամբ նրանք սկսեցին նրա համար խոսել քահանայական և եպիսկոպոսական ձեռնադրության մասին։ Եվ այդպես էլ եղավ, տարիներ հետո Սուրբ Գրիգորիոսը ձեռնադրվեց եպիսկոպոս։ Իսկ Գրիգոր Աստվածաբանի ծնունդը եղավ այսպես. հոր քրիստոնեության դարձի սկզբում նրա բարեպաշտ մայրը, որը խնդրում էր տիրոջը, որպեսի իրեն արու զավակ պարգևի, խոստացավ, որ երբ Տերը նրան արու զավակ պարգևի, նա իր զավակին կնվիրի միայնակեցության ուխտին։ Երկար ժամանակ հարատևելով այդ պաղատանքներում, մի անգամ մայրն անուրջի մեջ տեսավ այն մանկանը, որին պետք է ունենար։ Անուրջը տևեց այնքան ժամանակ, մինչև մտքի մեջ պայծառ ձևավորվեցին նրա կերպարանքն ու առաքինազարդ բարեմասնությունները։ Նմանապես եւ իմացավ նրա անունը, որը պետք է Գրիգոր լիներ, եւ ամեն ինչ անվրեպ կատարվեց ըստ տեսիլքի։ Եվ երբ մեծացավ, մայրը նրան հայտնեց նրան Աստծուն նվիրաբերելու իր ուխտի մասին, իսկ Գրիգորը խնդամիտ հոժարությամբ հանձն առավ լսածը, և մինչդեռ փոքր էր, երազում տեսավ երկու պարկեշտ կույսերի,
որոնք կային իր արչև լրությամբ եւ խոնարությամբ, որոնք կանգնած էին նրա արչև լրությամբ եւ խոնարությամբ եւ աչքերը գետնին հառած։ Գրիգորը հարցրեց նրանց. Ովքեր եք դուք? Նրանցից մեկն ասաց. Ես մաքրությունն եմ, իսկ մյուսը ես պարկեշտությունը։ Եվ հորդորեցին նրան նմանվել իրենց։ Նրանք ասացին. Մենք սիրելի ու հարազատ ենք երկնավոր թագավորին, եւ ովքեր նմանվում են մեզ, նրանց զարդարում ենք լուսեղեն զգեստներով ու տանում կանգնեցնում աստվածության աթոռի առջև։ Սա ասելով նրանք հեռացան։ Գրիգորն արթնանալով սկսեց մտածել հրեշտակային առաքինությունների պատվի մասին եւ ցանկացավ անթերի կերպով դրանք կերպավորել իր անձում։ Հասակի աճելուն զուգընթաց, երբ իր մեջ առաջ էին գալիս ընդդեմ մաքրության ու պարկեշտության չար խորհուրդներ, նա հիշում էր այն տեսիլքը եւ անդոր գտնում։ Գրիգորն ուներ մեկ եղբայր եւ քույր, եւ նրանք էլ շատ առաքինի կյանքով էին ապրում, սակայն Գրիգորը անհամեմատ վեր գտնվեց նրանցից։ Նա իր մտած հասակում նրանց համար առաքինասիրության եւ երկյուղացության սքանչելի օրինակ էր։ Երբ պատանի դարձավ, կամեցավ ուսանել նաեւ ներքին եւ արտաքին իմաստությունները, եւ այդ պատճառով եղավ Ալեքսանդրիայում, եղավ Աթենքում, եղավ այլ շատ քաղաքներում, քանզի ծարավ էր իմաստության։ Եվ շատերս են գլսել, որ Աթենքը համարվում էր իմաստության մայրաքաղաք ու իմաստասերների վայր։ Եվ պատահեց այնպես, որ Սուրբ Գրիգոր Աստվածաբանը ցանկացավ Աթենք մեկնել։ Եվ նավարկության ժամանակ սաստիկ փոթորիկ բարձրացավ եւ բոլորը արդեն մտածում էին, որ կվախճանվեն։ Եվ քանի որ Սուրբ Գրիգոր Աստվածաբանը մկրտված չէր, նա ավելի շատ վախենում էր, որ առանց մկրտվելու հրաժեշտ կտա այս կյանքին։ Եվ դրա համար թախանձագին խնդրում էր տիրոջը, որպեսի դադարեցնի փոթորիկը։ Սակայն զարմանալին նաև այն է, որ փոթորիկի մասին իմացան նաև նրա հայրն ու մայրը։ Ծովի այս ալեկուցության դեպքը տեսիլքով հայտնվեց Գրիգորի ծնողներին, որի համար նրանք ևս ուժգին կոչմամբ աղաղակում էին Աստծուն։ Եվ մինչ նրանք աղոթում էին, Գրիգորի մտերիմներից մեկը, որը նավապետներից մեկն էր, մոտեցավ նրան և ասաց, թե ինչպես է նրա բարեպաշտուհի մայրը Նունեն համարցակ մտնում ծովը, քայլելով նրա վրայով մոտենում նավին և նավից բռնած այն տանում դեպի ցամաքը։ Եվ մինչ խոսում էր Գրիգորի հետ, այդպես էլ եղավ։ Փոթորիկը դադարեց և ծովը հանդարտվեց։ Եվ Աթենք հասնելով Սուրբ Գրիգոր Աստվածաբանը հանդիպեց Սուրբ Բարսեղ կեսարացուն, և նրանք երկուսով դարձան միմյանց հացակից ու բնակակից, և առանց իրար չէին կարողանում, որովհետև երկուսն էլ մեր Տեր Աստծո հավատարիմ ծառաներն էին։ Սակայն այնպես ստացվեց, որ ստիպված եղան բաժանվել, սակայն միմյանց խոստացան դարձյալ հանդիպել, միաբան հրաժարվել աշխարհից ու անապատի մենակյացների օրինակով Աստծուն ծառայելով առանձնական կյանք վարել։ Եվ այնպես ստացվեց, որ Կոստանդիանոսի որդի Կոստանդի թագավորության տարիներին զորացել էին արիոսականները։ Արիոսականները, տեսնելով, որ իրենց մոլորությունը հանդիմանվում է ուղափառների կողմից, որոշեցին մի տարի փոփոխության միջոցով որսալ տգետներին ու գիտուններից շատերին։ Քանզի պատճառ բռնելով, թե բոլոր խռովությունները առաջ են գալիս համագո բառից, այն փոխարինեցին նմանագո բառով և ասում էին, որ դա ընդունելի կլինի բոլորի համար և խաղաղության առիթ կդառնա։ Աղավաղեցին Նիկիական Սուրբ Հավատի սահմանումը ու իբրև համաձայն նույնին խոսքերի հորինված շարադրությամբ տարածեցին իրենց դավանությունը։ Եվ կայսեր հրամանով հարկադրեցին բազում եպիսկոպոսների ձեռք դնել իրենց ժողովի ձախողակ վճռի վրա, որն էլ արեցին ոչ քիչ անվանի անձինք, չտեսնելով այլափառների չարարվեստ խաբեությունը։ Նույն պատրանքով բռնվեց նաև Գրիգորի հայրը, Գրիգորիոս եպիսկոպոսը։ Սա տեսնելով, Նազիանզի եկեղեցու ժառանգավորներն ու մերձագայքում գտնվող մենակյացները խույս տվեցին և հեռացան իրենց հովվի հետ հաղորդությունից, որը բռնվել էր արիոսականների թակարդով։ Եվ նաև ինքը Գրիգորը նույն պատճառով հեռացավ հորից, օտարություն ցուցաբերելով նրա հանդեպ, սակայն մտածում էր տարբեր միջոցներով իր ծերունի հորը ճշմարտության ճանապարհին դարձնելու մասին ու իրենից զատված ծնողին դարձյալ միաբանել իր հետ։ Եվ անցնելով ծանր խնդիրների ու երկպարակտությունների միջով, սքանչելի Գրիգորը, որը զարդարված էր իմաստությամբ և բոլոր առաքինություններով, շահեց հովվին ու ամբողջ հոտին, քանզի փրկեց հորը նենգամիտների պատրանքներից, ժողովրդին հաշտեցրեց նրա հետ և իր աստվածախոս բերանի հանապազորյա վարդապետությամբ բոլորին հաստատեց Նիկիական հավատի ուղափառ դավանության մեջ։ Ու այնքան վսեմ ու խորին էին նրա խոսքերը, միանգամայն ճարտար ու վայելուչ, որ բոլոր լսողները ձգտում էին դեպի նրան, և նա համոզում էր բոլոր դժվարալուր ականջ ունեցողներին։
Եվ երբ թագավորեց Հուլիանոս ուրացողը, նա հրամայեց Գրիգորի Կեսարիոս եղբորը Արքունիքում կարգել ավականու դասում, որի մասին լսելով երանելի Գրիգորը հորդորական խրատ գրեց եղբորը, զգուշացնելով հեռու մնալ թունավոր չար վիշապներից։ Եվ նա, անսալով իր հարազատ եղբոր ազդու և հոգեշահ խրատին, ինքնակամ հրաժարվեց արքունական պատվերներից և աճապարելով վերադարձավ իր հայրենիք, որի համար հույժ ուրախ եղավ Գրիգորը։ Սակայն առավել ուրախ էր այն բանի համար, որ Կեսարիոսը կհոգա իր հոր տան կարիքները, ու ինքը կկարողանա հեշտությամբ դիմել առանձնության իր մտերիմ Բարսիլիոսի մոտ։ Եվ մինչ պատրաստվում էր հեռանալ, հայրը բռնատատեց նրան ու քահանա ձեռնատրեց, որպեսզի իր ծերության օրերին օգնական լինի իրեն եկեղեցու խնդիրների համար։ Նույն օրինակով Բարսեղը ևս բռնադատվեց յուրայիններից և քահանա ուծվեց։ Այդ առիթով Գրիգորը նրան գրեց. «Ինչպես դու, այնպես էլ ես, մի օրինակ կերպով բռնվեցինք»։ Սակայն որոշ ժամանակ անց, երբ գշտություն ծագեց Կապադովկյան Կեսարիայի եպիսկոպոս Եվսեբեոսի ու Բարսեղի միջև, վերջինս խույս տվեց անապատ դեպի իրեն ցանկալի առանձնությունը։ Լսելով այս խռովության մասին, Գրիգորը նրանց երկուսին էլ նամակներ գրեց, հաշտեցրեց նրանց և ապա փութաց ինքը ևս գնալ անապատ Բարսեղի մոտ, սակայն մահվան դռներին հասած ծնողների ծանր հիվանդությունը խափանեց իր որոշումը։ Ապավինելով աղոթքին, նա Աստծուց բժշկություն ստացավ ծնողների համար և այդպես հաջողվեց նրան գնալ Բարսեղի մոտ Պոնտոսի կողմերը։ Երանելի Գրիգորն ասում է. «Հրաժարվում եմ հելլենական իմաստությունից, քանզի այն պիտանի չեղավ ինձ։ Հարկ է արհամարել այն և ուսանել ու ճաշակել աստվածային վարդապետության քաղցրությունը, քանզի տիրոջ խոսքերն իմ քիմքին առավել քաղցր եղան, քան մեղրախորիսը։ Աստվածային Սուրբ գրքերից ես ճանաչեցի երկրավոր իմաստության սնոտի խաբեությունները, որը արտաքինից պատճուճված լինելով ինչ որ բան է թվում, սակայն իրականում թերի է գտնվում»։ Պատահեց, որ Բարսեղի ծանոթները թախանձանքով նրան Կեսարիա կանչեցին, իսկ նա նամակով նրանց պատասխանեց. «Ինչպես կարող եմ հեշտությամբ բաց թողնել բազում չարչարանքներով հազիվ գտնված փափագելի իմ առանձնությունը»։ «Ներեցեք ինձ, աղաչում եմ ձեզ, և թույլ տվեք միարժամանակ վայելել այս երանությունը, որին արժանացա, քանզի ես կենթանի ջրի խոր ջրհոր եմ գտել, ընտրյալ անոթ, Քրիստոսի բերան, երանաշնոր անց Գրիգորին»։ Անապատից Գրիգորը հանդիմանական գիրք ուղարկեց ուրացող Հուլիանոսին, որը քրիստոնյա պատանիներին արգելում էր ուսանել արտաքին իմաստությունը, մինչև չընդունեն հեթանոսական կրոնը, քանզի ասում էր, «Եթե իմանան իրենցն ու սովորեն մերը, կմարտնչեն մեր դեմ»։ Իսկ Գրիգորը, գտնելով, որ քրիստոնյաները կարիք չունեն արտաքին իմաստության, աստվածիմաստ հանճարով շարադրեց բազում ճառեր, իմաստասիրական խոսքեր և պես-պես տաղաչափություններ։ Հուլիանոսը, տեսնելով, որ ոչինչ չկարողացավ անել, վերացրեց իր նախկին հրամանը, քանզի տեսավ, որ Գրիգորի հանճարով լի գրությունները հույժ վեհագույն էին, քան հելենական իմաստուններինը։ Եվ ամենակարևորը, Գրիգորը քաջապես ցույց էր տալիս, որ արտաքին գիտությունն առանց Սուրբ գրքի հետ միաբանության լոգս տվեր է։ Այս ամենից հետո Գրիգորը ծեր ծնողների թախանձանքով մերթ գնում էր իր հայրենի Նազիանս քաղաքը մերթ անապատ Բարսեղի մոտ։ Բայց երբ թագավորեց արիոսական Վաղեսը և դարձյալ արիոսականները համարձակություն ստացան, Գրիգորի հայրը ստիպված որդուն իր մոտ կանչեց, որը հարկադրված հետ վերադարձավ անապատից ու մեծ նպաստ բերեց եկեղեցուն։ Ճանաչ նաև, որ Բարսեղը ևս անապատից գա Կեսարիա և ձերկ մեկնի ուղափար դասին։ Գրեց նաև եղբորը, Գրիգորն ուսեցուն։ Նա այն ժամանակ ուսումնասիրում էր արտաքին գիտությունները, սակայն թողեց երկրավոր իմաստությունն ու հետամուտ եղավ աստվածային գիտությանը, որպեսի կարողանա հավատացյալների միջից հեռացնել հերձվածողների չար սերմերը։ Եվ նրանք երեքով եկեղեցու լուսավորության համար եղան իբրև եռալույս պայծառ ջահ, սակայն այս բոլոր ջանքերով հանդերձ, որ նրանք ներդնում են եկեղեցու օգտի համար, Գրիգորն ու Բարսեղը չէին թողնում իրենց առանձնությունը։ Մահացավ Գրիգորի եղբայրը Կեսարիոսը։ Եվ աստվածաբանը նրան պատվեց ներբողական ճարով, վկայելով նրա մասին, թե բազում անգամներ է տեսել նրա հոգին զվարթ ու լուսափայլ։ Այդ օրին վախճանվեց նաև Կապադովկյան Կեսարիայի Եվսեբեոս եպիսկոպոսապետը և նրան հաջորդեց իրանելի Բարսեղը, որը ձեռնադրվեց Գրիգոր աստվածաբանի հոր կողմից։ Իսկ սա եղավ Գրիգորի ջանքերով, քանի որ գիտեր Բարսեղի առաքինությունները, համարում էր նրան քաջ ախոյան ընդդեմ ժամանակի աղանդավորների և միայն նրան էր ճանաչում արժանի այդ աթոռին։ Այնուհետև Սուրբ Բարսեղը եկեղեցում ծագած խնդիրներում իրեն օգնական լինելու համար հաճախ իր մոտ էր կանչում Գրիգոր աստվածաբանին, ասելով.
Միայն քո ներկայությունը բավական է հաղթելու հավատի թշնամիներին։ Եվ այդպես օգնական էր լինում նրան եկեղեցու բարեկարգության բոլոր գործերում։ Հոգում էր նաև աղքատների մասին, որոնց համար կառուցել տվեց հիվանդանոցներ, հյուրանոցներ ու աղքատասիրության մասին սքանչելի ճառեր գրեց։ Որոշ ժամանակ անց, երբ իշխանասեր անձանց կողմից Բարսեղի թեմի համար խռովություն ծագեց, նա ստիպած եղավ ավելացնել եպիսկոպոսարանները։ Նա, բռնադատելով նաև Գրիգորին, կամեցավ նրան Սասմի եպիսկոպոս ձեռնադրել, որպեսզի կարողանա տիրապես հովվել ժողովրդին իր աստվածախոս վարդապետությամբ։ Սակայն Գրիգորը հրաժարվում էր, որպեսզի չզրկվեր իր առանձնությունից և հոգեպարար անզբոս կյանքից, ու բացի դրանից, այդ վայրը լի էր աշխարական խուռն բազմությամբ։ Հատկապես տեսնում էր, որ ժողովրդի մեջ բազում խոսակցություններ կային չարակն ու խացող մարդկանց կողմից, որոնք աղանդավորների բանսարկության բամբասում էին իրենց երկուսի բարեկամությունից, ինչև անգամ կարողացան փոքր ինչ տարաձայնություն գցել նրանց մեջ, իսկ Սուրբ Բարսեղը, ոչինչ համարելով այդ ամենը, շտապ եկավ Նազիանց և Գրիգորին ձեռնադրեց Սասիմ քաղաքի եպիսկոպոս։ Սակայն թշնամիների առաջացրած խռովությունները թույլ չէին տալիս Գրիգորին համարձակապես հովվել, որի համար նա չկամեցավ նստել այդ աթոռին ու առանձնության ձգտելով ինքնակամ դարձավ իր տեղը։ Այն ժամ նրան ծերունի հայրը հարկադրեց նրան ընդունել նաև Նազիանզի իր աթոռը, քանզի ինքն այլևս չէր կարող հովվել հոտը։ Երանելի Գրիգորը թեպետև շատ ընդդիմացավ, սակայն հաղթվելով հնազանդությունից հանձն առավ գործակցել հորը, այն պայմանով, որ նրա մահից հետո չստիպեն իրեն մնալ աթոռին, այլ ըստ իր փաբակի թույլ տա նրան առանձնանալ։ Սրանից հետո տիրոջ 373-րդ թվականին վախճանվեց նաև նրա հայրը, Նազյանզի եպիսկոպոս Իրանելի Գրիգորիոսը, որն ապրեց ոչ պակաս քան 100 տարի և 44-45 տարի վարեց եպիսկոպոսական պաշտոնը։ Դրանից հետո Սուրբ Գրիգոր աստվածաբանը ցանկացավ առանձնանալ, սակայն 379 թվականին ժողովրդի հովվելու համար նա ստիպված վերադարձավ Նազիանս և հաճախակի հիշեցնում էր. «Ես տեղի եպիսկոպոսը չեմ, որևէ մեկին ձեզ հովիվ ընտրեք»։ Այդ շրջանում Երանելին ծանր ճգնություններից ու չարչարանքներից հիվանդացավ, և այդ դրության մեջ լսեց Կեսարիայի հայրապետի Սուրբ Բարսեղի այս կյանքից փոխման մասին, որից խորը տրտմության մեջ ընկավ։ Գրիգորը մխիթարական նամակ գրեց նրա եղբորը, Գրիգոր Նյուսացուն, իսկ երբ փոքրինչ թեթևացավ հիվանդությունը, շարադրեց Բարսեղին նվիրված մի ներբող, ուր նկարագրում էր նրա սրբության նախանձելի վարքը։ Այդ օրերում Անտիոքում տեղի ունեցավ եպիսկոպոսական ժողով եկեղեցու խաղաղության համար միջոց գտնելու և բոլոր եկեղեցիներում ուղափար հովիվներ կարգելու համար, որպեսի արիոսականներն իսպար չզորանան։ Ժողովի մասնակից հայրերը նամակ գրեցին Երանելի Գրիգորին ու հրամայեցին, որ առանց վարանելու գա թագավորական քաղաք և առաջնորդի ժողովրդի ուղափար դասին, որովհետև արիոսականներն այնտեղ առավել էին զորացել ու նաև բազմացել էին տեսակ-տեսակ հերձվածները։ Մեծ էր եկեղեցու վտանգը, և չկար մեկը, որը կարողանար հաղթեր չարափարներին և ուղափարներին հաստատում պահել ճշմարիտ վարդապետության մեջ, բացի Երանելի Գրիգորից, որի իմաստության ու սրբության համբավը տարածվել էր ամենուր։ Այդ շրջանում մեռավ արիոսական Վաղեսկայսրը, և ինքնակալը ընտրվեց բարեպաշտ մեծն Թեոդոսը։ Երբ Գրիգորը հասավ թագավորանիստ քաղաք, քանի դեռ այնտեղ չէր եկել Թեոդոս արքան, չկարողացավ ազատորեն գործել, որովհետև նրան խոչընդոտում էին արիոսականները, որոնք Վաղեսի ու Կոստանդի ժամանակներից սկսած տիրում էին եկեղեցուն։ Այդ պատճառով իջևանեց իր ծանոթներից մեկի տանը, ուր ծածկապես ժողովում էին ուղափարները և լսում նրա քարոշչությունը։ Այդտեղ այնուհետև դարձավ ուղափարների ժողովատեղի, աղոթարան ու տիրապես ուղափարության վերահաստատման վայր, որը թվում է, թե արդեն կործանման վտանգի տակ էր։ Ուստի այդ հավաքատեղին կոչվեց Անաստասիա, որը թարգմանվում է հարություն, ուր հետագայում եկեղեցի կառուցվեց։ Եվ թեպետ Սուրբի քարոզության վայրն այդպես անշուք ու աննշան էր թվում, սակայն այն օրից, ինչ Երանելին մուտք գործեց այնտեղ, քաղաքում ծաղկեց ուղափարությունը և բեկվեց այլափարների զորությունը։ Կատարվեց Սուրբ Գրքի այն խոսքը, թե «Դավթի տունը գնալով զորանում է, իսկ Սավուղի տունը գնալով խավարում»։ Այնտեղ Երանելի Գրիգորը բազմության առջև Երևան հանեց իր հրաշալի աստվածաբանության աստվածածիր պարգևը։ Ամեն օր հավաքվածներին խորիմաստ ու ազդու խոսքերով վարդապետում էր համագող և միասնական Սուրբ Երրորդության հրաշափառ խորհուրդը ու քարոզում միացնի անճար տնօրինությունը։ Քարոզում էր բանի աստվածությունը ընդդեմ քրիստոսամարտների և Սուրբ Հոգու աստվածությունը ընդդեմ հոգեմարտների։
Այսպես ուղափար դասին հաստատեց ճշմարտության մեջ ու ամաչեցրեց հակառակորդներին, քանզի մեկ առ մեկ հերքում էր ժամանակի բոլոր աղանդավորների, արիոսականների, մակեդոնականների, ևնոմեականների, մարկեղականների, սաբելեականների, ապողինարների և նրանց նմանների սնոտի բարբաջանքները։ Սրանք հաճախ էին վիճաբանությունների մեջ մտնում նրա հետ, սակայն գլխի կոր հետ էին դառնում, քանզի նա զորացած տիրոջով հաղթում էր հազարավոր հակառակորդներին։ Օրստորե ծաղկում էր աստվածաբանի վարդապետությունը և բազում մոլորվածներ կանգնեցին ճշմարտության ճանապարհի վրա։ Չարացան նրա դեմ հավատի հակառակորդները, արիոսականներն ու նրանց արբանյակները, և չկարողանալով խոսքով ընդդիմանալ նրան, սկսեցին տեսակ-տեսակ անարգանքով համբավազեր ծանել նրան։ Լինում էր, որ քաղաքով մեկ ծաղրում էին նրան որպես աննշան ռամիկի, լինում էր, որ անարգում էին հանդերձների համար, իբրև քրձազգեստ մեկի, երբեմն էլ նվաստացնում էին ծերությունից ու հիվանդությունից ձեռք բերված անշուք տեսքի համար, և այդպես լրբությամբ ծաղրանքի ենթարկում նրան։ Իսկ մի անգամ էլ իրենց սաստիկ չարությունից ատամները կրճտացնելով, բրիչներով ու քարերով հարձակվեցին նրա վրա, սակայն Տերը նրան անվնաս պահեց նրան ձեռքից։ Դարձյալ մեկ անգամ սուտ մեղադրանքներ բարդեցին նրա վրա, թե իբրև հանցավոր է արքունի օրենքը խախտելու մեջ, և նրան կապանքներով կանգնեցրեցին հեթանոս դատավորի առջև։ Սակայն երբ իրանելին հեզությամբ ապացուցեց իր անմեղությունը, դատավորը հրամայեց նրան ազատ արձակել։ Այս բոլոր և նաև այլ բյուրապատիկ վշտերի ու հալածանքների մեջ երանելին միշտ անվրդով էր մնում։ Եվ որքան սաստկանում էր ոսոխների գազանությունը, այնքան նա իբրև անմեղ գար սիրով ու քաղցրությամբ խոսում էր նրանց հետ, որով և անհամար թշնամիների դարձի բերեց։ Նա այնպիսի առանձնական շնոր ուներ, որ պատեհ ժամին, ըստ իրենց լսողների ընդունելության, այնպես էր մատուցում խոսքը, որ անհնար էր նրան մի անգամ աննախանձ լսողին չհարել նրան։ Այդպես շատերին դարձրեց մոլորությունից և ուղափար հավատին համընթաց քաղաքում ծաղկեց աստվածպաշտությունը։ Եվ երբ ամենուր բազմացան երանելի Գրիգորի բարեկարգության արցունքները, ուղափար ժողովուրդը միաբանվեց նրան պատրիարք կարգելու համար, քանզի այդ ժամանակ չունեին ուղափար եպիսկոպոս։ Այս որոշմանը միավորվեց նաև Ալեքսանդրիայի հայրապետը, Պետրոս II, և գրությամբ հաստատեց նրան որպես թագավորանիստ քաղաքի հովվապետ։ Սակայն երանելի Գրիգորն ընդդիմացավ, հանձն չարավ այդ պատիվը ու մինչև անգամ աղաչեց ժողովրդի իշխանավորներին, որպեսի այլ արժանավոր մեկին ընտրեն, սակայն նրանք չհրաժարվեցին իրենց որոշումից և նրան իրենց հայրապետ կարգեցին։ Ու քանի դեռևս արիոսականների ձեռքին էին գտնվում եկեղեցիները, իսկ ինքնակալ Թեոդոսը պատերազմական և այլ խնդիրների լուծման համար գտնվում էր հեռավոր երկրներում, արիոսականները մեծ աղմուկ բարձրացրեցին թագավորական քաղաքում ու բազում չարիքների պատճառներ դարձան։ Իսկ երանելի Գրիգորը չարին բարությամբ հատուցելով, սիրով և քաղցրությամբ նվաճեց բոլոր թշնամիներին։ Երբ Թեոդոսը հասավ Թեսաղոնիկե և տեղեկացավ եկեղեցու խրովության ու արիոսականների ստահակության մասին, արձակեց մի հրովարտակ, ըստ որի թագավորական քաղաքում չպետք է գտնվեր նիկիական հավատից շեղված որևէ մեկը, իսկ բոլոր աղանները պետք է կամ միաբանվեին եկեղեցուն, կամ հեռանային քաղաքից։ Այս հրամանով թեպետ զորացան ուղափառները, սակայն իսպար չվերացան չարափառները, քանզի ոչ բոլորը հեռացան քաղաքից, իսկ շատերն էլ հայտնապես ընդդիմացան ու մինչև անգամ հրապարակում արյունահեղություն արեցին։ Բայց Սուրբ Գրիգորը շարունակում էր հեզահամփույր վարք ցուցաբերել ընդդեմ գազանացած թշնամիների և ջանում էր քաղցրությամբ գրավել նրանց սրտերը։ Միշտ սիրալիր հորդորանքով էր խոսում նրանց հետ ու այնպիսի մարդասիրություն ցուցաբերում, որ շատերը հաղթվելով նրա սիրուց հոժարությամբ խոնարհվում և հպատակվում էին եկեղեցուն։ Սակայն Աստծո մարդու գովելի ընթացքը, որով դյուրագույն կերպով բոլորին որսում էր ավետարանի ուրկանի մեջ, անպատեհ թված ուղափառների դասին, որոնք այդքան ժամանակ կեղեքված լինելով արիոսականներից, համարձակություն գտնելով մեծ Թեոդոսից, կամեցան հատուցել նրանց ու սկսեցին քրտմնջել աստվածաբանից։ Ժողովրդի այս տերտունջը խրովության մեջ դուր բացեց, քանզի փարասերներից ոմանք աստվածաբանին աթոռից հեռացնելու համար սկսեցին արատավորել նրան։ Նրանց գլխավորում էր ոմն Մաքսիմիոս Աղեքսանդրացի, մի այր խորամանկ ու ճարտար խառնակություններ և հուզումներ առաջացնելու մեջ, մի այր, որը հարել էր իմաստասերների աղանդին։ Նա աքսորված էր եղել իր անիրավությունների համար, սակայն իրեն քարոզում էր որպես հալածված Քրիստոսի անվան համար և հանդես գալիս որպես կենթանի նահատակ։ Արդ սանախ կեղծապատիր հնարքներով շնոր գտավ երանելի Գրիգորի առջև,
բազում բարերարություններ ստացավ նրանից ու մինչև անգամ դարձավ նրա սիրելի սպասավորներից ու աշակերտներից մեկը։ Երբ նա լսեց Գրիգորի մասին ժողովրդի բողոքները, սկսեց հեղաշրջել ամբոխին ընդդեմ Գրիգորիի և բազմությանը գրավել դեպի իր կողմը, քանզի հանդես էր գալիս որպես ամբողջ հոգով թշնամի չարափառներին, ու ինչպես ինքն էր ասում, Գրիգորի պես համախոհ և համահունջ չեմ ճշմարտության թշնամիներին։ Այս կերպով նա հաջողացավ ժողովրդին ու այնքան առաջ տարավ իր չարարվեստ հնարքները, որ գրավեց նաև Ալեքսանդրիայի Պետրոս Պատրիարքի սիրտը։ Վերջինս հրաժարվելով իր նախկին մտահաճությունից, որով Գրիգորին պատրիարքության ներկարգել, Եգիպտոսից ուղեր ցղեց եպիսկոպոսներին, որպեսի աթոռին նստելու համար ձեռնադրեն Մաքսիմիոսին։ Երբ եպիսկոպոսներն այդ նպատակով եկան թագավորական քաղաք, մեծ ընդունելության արժանացան երանելի Գրիգորի կողմից, և մինչ խորհուրդ էին անում այն գործի շուրջ, որ եկել էին իրագործելու, հիվանդացավ երանելի Գրիգորը, և եպիսկոպոսները օգտագործելով այդ առիթը, Մաքսիմիոսին գիշերը եպիսկոպոս ձեռնադրեցին։ Ու քանի որ կայսրը քաղաքում չէր, հրապուրանքներով և կաշառքներով քաղաքի մեծամեծներին հեշտությամբ հավանության բերեցին, սակայն այդ բանին համաձայն էր ոչ ամբողջ ժողովուրդ, և այդ պատճառով պարակտություններ եղան ժողովրդի մեջ, ու ամբողջ քաղաքը ալեկոծվեց։ Իսկ երանելի աստվածաբանը հիվանդ վիճակով միարժամանակ հեռացավ քաղաքից, ոչ թե հոգալով իր անձի մասին, այլ աստծո ժողովրդի, քանզի հայտնապես տեսավ հոտի ցրումը հափշտակիչ գայլերի կողմից։ Նա անհանգստանում էր եկեղեցու անդամներին վտանգված տեսնելով, որի համար գրությամբ և խոսքերով բոլորին ցույց էր տալիս աղանդավոր Մաքսիմիոսի բռնակալության պատճառված հոգևոր կորուստը, և այնչափ ազդու էին սուրբի խրատները, որ շատ չանցած Մաքսիմիոսի բոլոր համախուհները հեռացան նրանից, իսկ ինքը, մնալով անօգնական, դիմեց Թեոդոս կայսրին, բայց նրանից ևս նախատինքներով մերժվելուց հետո գնաց Աղեքսանդրիա, ուր ստիպեց Պետրոս հայրապետին, որ կամ իրեն հաստատի Կոստանդնուպոլսի աթոռին, կամ էլ հայրապետն ինքը ևս հեռանա իր աթոռից, սակայն քաղաքապետը արագ վրա հասնելով հալածեց նրան քաղաքից, և դրանից հետո էլ շատ իրադարձություններ և խռովություններ տեղի ունեցան։ Այոսականներն ու մյուս հակառակորդները տեսան, որ իրենց աղանդը ջախջախողը հույշ պատվեց ինքնակալի կողմից, և երբ արիոսականները տեսան, որ իրենց աղանդը ջախջախողը հույշ պատվեց ինքնակալի կողմից, մեծապես կաշառեցին մի գազանամիտ զորականի Սուրբ Հայրապետին դավադրությամբ սպանելու համար, և նա իր հետ վերցնելով իր գործակիցներին, հանկարծակի մտավ սուրբի սենյակը, ուր նա տկարացած իր մարմնավոր հիվանդությունից պառկած էր մահճում։ Սուրբը նրան տեսնելով շարժվեց մահճում և ոտքերը դուրս հանեց։ Այժմ տիրոջից մեծ ահ ընկավ այդ մարդու վրա, կապվեցին նրա ձեռքերը ու ոչինչ չկարողացավ անել։ Երբ նրա ընկերները դուրս եկան, զորականը արտասունքներով ընկավ սուրբի ոտքերը և իրեն թողություն խնդրեց այն չար գործի համար, որ եկել էր անելու։ Իսկ սուրբը քաղցրությամբ խրատեց նրան ու սիրով արձակեց ասելով. «Թող Աստված, որ պահեց ինձ թշնամու որոգայթից, քեզ պահապան լինի»։ Երանելին բոլորից ծածկեց այդ դեպքը և իր անոխակալությամբ շահեց իր հակառակորդին։ Սրանից հետո աստվածաբանը բարեպաշտ Թեոդոսին հորդորում է հոգալ եկեղեցու խաղաղության համար ու մաքրել իր տերությունը տեսակ-տեսակ հերձվածներից, հատկապես հոգեմարդ մակեդոնականներից, որոնց չար որոմները սերմանվել էին ամենուր։ Միանժամանակ աղաչում էր նաև գտնել արժանավոր մեկին և կարգել աթոռին, իսկ իրեն ազատ արձակել։ Ու այս խնդիրների համար 381 թվականին Կոստանդնուպոլսում գումարվեց Սուրբ Ժողով 150 հայրապետների մասնակցությամբ, որոնց մեջ էր նաև Անտիոքի Սուրբ Մելիտոս հայրապետը։ Արդ ընդդեմ ժամանակի հերձվածողների հավատի սահմանումը հաստատելուց հետո Սուրբ Մելիտոսը և այլ եպիսկոպոսներ բռնատատեցին Գրիգոր աստվածաբանին ու հաստատեցին թագավորական քաղաքի պատրիարքության աթոռին։ Եվ թեպետ նա սկզբում ընդդիմանում էր, սակայն հետո հանձն առավ հնազանդվել ժողովի հայրերին և նայեց ոչ թե միայն իր առանձնության ցանկությանը, որին փափագում էր, այլ Քրիստոսի հոտին, որը կարիք ուներ նախանձախնդիր հովվի։ Եվ երբ չէր ավարտվել ժողովը, վախճանվեց Սուրբ Մելիտոսը, որին ուրիշների հետ ներբողական ճարով պատվեց նաև Գրիգոր աստվածաբանը։ Մելիտոսի Անտիոքի աթոռը ժառանգելու համար քաղաքում հակառակություններ ծագեցին, որոնց խաղաղության միջնորդն ու խրատատուն եղավ աստվածաբանը։
Բայց քանի որ ոչ բոլորն ընդունեցին նրա խորհուրդները, սաստկացավ երկպարակտությունը եւ շատերը թշնամացան Սուրբի հետ։ Այն ժամ մեկ այլ խրովություն եւս ծագեց։ Եգիպտացի եպիսկոպոսներից ոմանք, ուշ հասնելով ժողովին, մեղադրեցին հայրերին, թե ինչու առանց իրենց համաձայնության Գրիգորին պատրիարք նստեցրեցին ու չսպասեցին իրենց գալեստյանը։ Գրիգորի հակառակորդները, սա եւս առիթ դարձնելով, սկսեցին չարախոսել նրանից, թե նա իր փառքի և պատվի համար առանց իրավունքի ու օրենքից դուրս է ընդունել Կոստանդնուպոլսի աթորը, թողնելով Սասիմի Ապանազիանզի փոքր առաջնորդությունը իբր եպիսկոպոսարանների հետամուտ միթափառական, և հեգնելով նրան կոչում էին երեպիսկոպոս, երեք տեղերում եպիսկոպոս ընտրված լինելու պատճառով։ Եվ քանի որ խրովությունը սաստկանում էր, Երանելի Գրիգորը կանգնեց ժողովի բեմին, հրաշալի ատենախոսությամբ մերկացրեց չարախոսների զրպարտությունը և իր համար հրաման խնդրեց հայրերից հրաժարվել աթոռից և ասաց. «Եթե այս խրովություններն իմ պատճառով են, ապա ես ավելի լավը չեմ, քան Հովնանը. Ինձ վերցրեք ծովը նետեցեք ու ձեր մեջ կդադարի մրիկը. Սակայն ես մեծապես ուրախ եմ, որովհետև կազատվեմ տարապալից հոգսերից և կդառնամ առանձնության իմ ցանկալի օթևանը. Եվ առավել ուրախ եմ իտեր, քանզի ովքեր ինձ հերացնում են աթոռից, չեն կարող հերացնել ինձ Աստծուց, այլ ավելի կմոտեցնեն, որ ին կարոտ եմ, թույլ տվեք ինձ, աղաչում եմ ձեզ, ապրել առանձնության անզբաղ կյանքով, որպեսի միայն իմ Տեր Աստծո հետ լինեմ. Իսկ դուք ձեզ համար ընտրեցեք այնպիսի մեկին, որը կարաշնորթի Աստծո հոգով ու եկեղեցին խաղաղության մեջ կպահի, քազի ինձ համար ծանր է տանել այսպիսի դժվարակիր պայքարը, ցուցաբերել հեզություն և փոխարենը որպես հանցավոր դատվել. Ես չեմ կարող կռվել մխացողների հետ ու միօրինակ կերպով մաքարել սիրելիների և թշնամիների հետ։ Այսպիսի խոսքերով նա բազում անգամներ խոսեց ժողովի հայրերի, նաև ժողովրդի ու թագավորի առջև, և մի կերպ նրանց համոզելով հրաման առավ վերադառնալ իր հայրենի քաղաքը։ Բայց հեռանալով հանդերձ քիչ անհանգստություն չկար Երանելու սրտում, որովհետև չգիտեր, թե հոտն ու ձեռքը կընկնի, որին ժողովեց այդչափ դժվարությամբ, և կամ իր հոգևոր որդիներն ինչպես կպահեն ուղափառ հավատը, որոնց ծնեց ի Քրիստոս մեծ երկունքով։ Այսպես նա հեռացավ մի կողմից ուրախ աղմուկից ազատվելու համար, բայց մյուս կողմից տխուր իր որդիներից բաժանվելու համար, և բազում արտասունքներ հեղեցին նրա որդիները։ Ու այնքան մեծ էր ճշմարտասերների սրտի թախիցը, որ նրանցից ոմանք խույս տվեցին եպիսկոպոսներից և կրծքները բախելով հեռացան քաղաքից, որպեսի Աստուծո մարդ Գրիգորի տեղում ոչ ոքի չտեսնեն, իսկ եպիսկոպոսները ընկան վարանումների մեջ, քանզի չգիտեին, թե ում դնեն Գրիգորի փոխարեն, ու երկպարակտությունների պատճառով ելք չէին գտնում, մինչև որ Թեոդոս ինքնակալի հավանությամբ ընտրվեց Նեկտարիոս Տարսոնացին, մի բարի այր պալատականների դասից։ Իսկ Երանելի Աստվածաբանն առանձնացավ իր հոր կալվածքում, որը գտնվում էր Նազիանզի մոտ, Արիազոն կոչվող վայրի ավանում, այնտեղ էլ նրան ստիպում էին առաջնորդ լինել, բայց նա հանձն չէր առնում, որպեսի չզրկվեր առանձնությունից, որը գտավ ըստ իր փապագի։ Նազիանզի եպիսկոպոսության աթոռին ձեռնադրվել տվեց իր կողմից ճանաչված մի բարեկրոն մարդու, Եվղաղիոսին, իսկ ինքն իր հոր տան ողջ ունեցվածք նախքատներին բաշխելուց հետո ուրախությամբ առանձնացավ Արիազոնում։ Անդադար տիրոջից այնքան էր գոհանում, որ Կոստանդնուպոլսի Սոփրոնիոս իշխանին գրեց. «Շատերը պատիժ ու զրկանք համարեցին ինձ աթոռից հեռացնելը, սակայն երանություն են այդպիսի զրկանքները, որովհետև դրանք ինձ համար առիթներ են հանդարտվելու և անզբաղ կյանքով իմաստասիրելու համար»։ Այնտեղ Իրանելին գրեց բազում պիտանի ճառեր ու թղթեր, հոգուտ և իշինություն եկեղեցու և ի նվաճման ժամանակի աղանդավորների, քանզի թեպետ ազատված էր բոլոր հոգսերից, սակայն անխնամ չէր թողնված Աստծո շնորներից, որոնք տրվում էին նրան եկեղեցու պայծառության համար, հակառակորդների անդուր բերանները խցելու համար, չափածո խոսքերով այնտեղ շարադրեց իր վարքը, քանզի շատերը բամբասասեր մտքով ասում էին, թե նա մերժվեց աթոռից հանցավորության պատճառով, ու շատերն էլ բազմաթիվ արատներ էին կամենում վերագրել նրան։ Այդ պատճառով ստուգությամբ գրեց ամեն ինչ և ուղարկեց Կոստանդնուպոլսի բնակիչներին, որով ամոթահար եղան բոլոր չարախոսները։ Բայց չար դևը չդադարեց նրան հանդարտության մեջ փորձությունների ենթարկել, քանզի իր մերձավորները սկսեցին բամբասել իրենից, թե նա իր ծերությունն անց է կացնում այգեստաններում ու զվարճությունների մեջ, և կարծել է տալիս, թե ապրում է մենակյացի խստակրոն վարքով, ու չարախոսում էին նման բազում խոսքերով, և չգիտեին, որ Երանելին ճգնում է ծածուկ ու ամեն օր տանջում է իր ծերացած մարմինը խիստ պահեցողությամբ, առավել քան անապատի խստակրոն ճգնավորները։
իր հիվանդության հարատև ցավերի հետ չխնայելով իրեն, զինվում էր ընդդեմ իր անձի ու առիթ էր փնտրում իրեն տանջելու համար։ Ինչպես մի անգամ, երբ իրեն թվաց, թե ըստ իր ծերունական բարիքի, խստությամբ և անհամբերությամբ խոսեց մեկի հետ, 40 օր լռությամբ սանձահարեց իր լեզուն։ 1-2 անգամ Սուրբը Թեոդոս Կայսեր ու եպիսկոպոսների կողմից հրավիրվեց գալ Կոստանդնուպոլիս, որպեսի մասնակցի պես-պես հարցերի շուրջ գումարվող նոր ժողովներին, սակայն նա հանձ ընչարավ, քանզի չէր սիրում եպիսկոպոսների միջև ծագած աղմուկները, բայց երբ նրան հույս ստիպեցին, երանելին պատասխանեց. Թեև կհոժարեի գալ, սակայն ինձ թույլ չի տալիս մարմնիս խիստ տկարությունն ու մահացու հիվանդությունս։ Ես ուրախ եմ, որ անկարող եմ գալ։ Այնուամենայնիվ նա չէր դադարում իմաստալից գրելով թիկունքից օգնության հասնել եպիսկոպոսներին և ուսուցանել արժանին։ Այդպես, մինչև իր վերջին օրը, նա իր զորավոր աստվածաբանությամբ պայքարում էր հերձվածողների դեմ ու անգամ ծանր հիվանդության մեջ չէր դադարեցնում օգտակար խոսքերի շարադրությունը, որոնք գրում էր թե անձամբ, թե գրագիրներին էր ավանդում։ Ու երբ սաստկացան ցավերը և մերձացավ մահվան դռներին, սկսեց խանդակատ խոսքերով ընտանեաբար խոսել Քրիստոս Փրկչի հետ, ու այդ խոսակցության մեջ էլ տիրոջ 389 կամ 390 թվականի հունվարի 25-ին քաղցրությամբ Աստուծո ձեռքն ավանդեց իր հոգին։ Բացի առաքելական վաստակից, որպես անգին գանձեր, նա եկեղեցուն թողեց իր աստվածաբան վարդապետության մատյանները, որոնք անվրեպ կանոն և ուղեցույց եղան ճշմարիտ աստվածաբանության նաշակերտողների համար, իսկ նրա խոսքերի վկայությունները անջինջ արձանագրություններ բոլոր եկեղեցական ժողովներում։ Սորբի պատվական մարմինը թաղվեց Նազիանզում, հոր գերեզմանի մոտ, սակայն շատ տարիներ անց մեծ պատվով փոխադրվեց Կոստանդնուպոլիս Սուրբ Առաքյալների տաճար և դրեցին Սուրբ Հովհան Ոսկեբերանի հանգստարանի մոտ, ու ինչպես որ Հռոմն է պարծենում Սուրբ Պետրոսով ու Պողոսով կամ երկինքը Արեգակով ու Լուսնով, այնպես էլ Կոստանդնուպոլիս քաղաքն է պարծենում Սուրբ Գրիգոր Աստվածաբանով և Սուրբ Հովհան Ոսկեբերանով։